առաջին անգամ հրավիրվեցի, այսինքն եկա Հայաստան, եպիսկոպոսներից մեկը, լավ, պիտի ասեմ անունը, հենց Արշակ Սրբազանը, ուրեմն առաջին օրը ընթրիքի էինք, հաց էինք ուտում միասին, էս Լևի բառը ես կյանքում դա առաջին անգամ էի լսում, ինձ ասեց. «Արմեն», դեռ Արմեն էլ չեն ասում, իրանք դեր, մեր, էս բաները սրբազան, որ իրենց քով չի գործում։ Ասեց. «Կարո՞ղ ա Լևիի գնաս»։ Ես էլ այդ բառը չգիտեի ինչ է, անկեղծ ասած, Հերմինուր։ Ասեցի. «Լևի ուր ա»։ Դե ռուսերեն բառ է, մենք էս բառարանի մեջ մենք չունենք։ Ելավ բացատրեց ինչ է։ Ասեցի. «Սրբազան, բայց ես ամուսնացած մարդ եմ, դուք գիտեք»։ Դե ասեց. «Ի՞նչ ա լինում, երեցկինը էստեղ չի»։ Այսինքն, երբ որ հիշողություններով հետ եմ գնում, ասում եմ, որ մենք ինչքան էինք խաբված։ Այսինքն հիմա, երբ որ արքեպիսկոպոսը քահանային այսպես է ասում, եւ մի ուրիշ դրվագ էլ բա, ունեինք, Աստված հոգին լուսավորե, մեր Նորայր Սրբազան Աշըգյանը, ինքն էլ սենց մի դեպք պատմեց ինձ, որ այսպիսի դեպք ա եղել իրա հետ, եւ իրան տարել են առանց իրա իմանալուն, եւ այլն։ Հիմա, այսինքն, Տեր Նշանի ասածը, այսինքն, առ ոչինչ է, եթե մենք դա բաղդատենք բարձրաստիճան եպիսկոպոսների ասածի հետ։